Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Պետք է ամեն հայ գիտակից, նույնիսկ անգիտակից, ավելին ասեմ, մի տարօրինակ տերմին օգտագործ, նաև հակագիտակից քաղաքացի, որը տարիքի որոշակի շրջանում պիտի հասկանա, Հայաստանն առանց արդյունաբերության ապագա չունի, բացառված է ընդհանրապես, ոչ տուրիզմը, չեմ ասում չլինեն, ոչ նանոտեխնոլոգիաներ, ոչ արդիական տեխնոլոգիաներ եւ այլն չեն կարող հարցը լուծել, եւ որպես ուզում եմ հետեւյալ ասեմ, նաեւ այդ ֆուտուրոլոգական ֆետիշները, որոնք ժամանակ են կապել են դիտատեխնիկան հեղափոխության հետ, հիմա կապում են նանոտեխնոլոգիան հետ, պետք է գիտակցությունից դուրս բերել եւ իրատես լինել, որն է դա։ Հայաստանը կարող է զարգանալ բացառապես, եթե ուզում ենք, որ արժանապատիվ երկիր լինի, եւ մենք վերջնական չչքանանք մեր իրերն աշխարհես հատվածից, ուրեմն պետք է արդյունաբերություն վերականգնի, գիտությունն ասեցինք, գիտությունը դրա համար առաջ տեղ դրեցի, այնտեղ ֆունդամենտալ, կիրառական, ինժեներական եւ այլն, հետո մենք այդ հաղորդումները կանենք դրանց վերաբերյալ, ուրեմն սեփական հումքի վրա ասել եմ, մի տարի է կրկնում եմ, ընդրարշավի շրջանում էլ գիշերցեր եք կրկնեցի, որոշ մասի ուղեղի ծալքերին հասելը, բայց վերջի ծալքերին չի ասել, որտեղ ես 30 տարին այդ ծալքերը շատ են փոշիացրել, փոշոտացրել, կարծրացրել, մի խոսքով։ Մենք պետք ունենանք արդյունաբերություն, որը սեփական հումքի վրա կլինի, իսկ մեր սեփական հումք առաջին հերթին քարն է, որը ոչ մետաղական հանքանյութերի մեջ առաջին տեղն է գրավում, ընդ որում իմ ասածը չի նշանակում, որ ասենք ուրիշ բան չլինի, սա լոկոմոտիվ, քարի արդյունաբերությունը համապատասխան արդյունաբերական ձեռնարկություններով, որոնք Հայաստանում կան, ամենագլխավորը ուրեմն Քարակերտի Քարաձուլարանում կա, Քարաձուլարանում է Բաղրամյան նախկին շրջանում, Արմավենի մարզն է, սրանք պետք է վերագործարվեն եւ պետությունն այստեղ բիզնես պլանի մասին չպետք խոսի, ինչպես այսինքն սա պիտի լինի ստրատեգական տեղաշարժ, իհարկե բիզնես պլան պետք է լինի գործարկման տեխնիկական հարցը լուծելու համար, ոչ թե տայլինի կամ չլինի, եւ հայկական ազգային կապիտալով վերականգնվող տնտեսություն պետք է լինի, ես ձեզ հավատացնում եմ, քարի արդյունաբերություն պայմանական է, մի քիչ խոսքը, ուրեմն վերականգնում է կամ առաջնահերթ դիտելը մեզ կշպրտի լավ իմաստով, ուրեմն դեպի ապակա, ապակա։ Կարող եմ ինժիներները թող հրավիրեք, ինժիներները եւ այլն թող տեխնիկական մասնակցությունը ձեզ բացատրեն, թե դա շատ ինչ կանով շահավետ է, արդյունավետ է, այո, արդյունավետ է։ Եվ դա հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։